առաջին հանդիպումը խոսենք երկար է մտածում նաև Ագն Այվազյան իրացնելիս հարված այս անգամ չի վերացրել փոխանցում դեպի Տուգանային հրապարակ հարվածում Կիրիենկո մնաց գնդակով անաջող պաշտպանվեց Արգիշտի Պետրոսյանն այս դրվագում փոխանցում Տուգանային հրապարակ եւ շատ հետաքրքիր հարված շատ լավ փոխանցում էր Ներխուժում են Տուգանային հրապարակ հարված դարպասին եւ Պետրոսյանը նորից այստեղ է Վագն Այվազյան երկրորդ փորձից հարված դարպասին ձեռքով խաղ եւ 11 մետրանոց Մեկնարկից Հարված եւ գոլ Հարված եւ գոլ Վլադիմիր Ազարովը բացում է հանդիպման հաշիվը 1-0 Եվ անմիջապես դուրս եկան նախավարժանքի Նոայի Խանին է, բայց հավանաբար ժամանակ կստանա խաղալու։ Հատվածում Այվազյան ուր է արվածը փոխանցում ուշացավ։ Եվս մեկ արված Վիմեր կատի։ Գնդակը նրան հասնելուն պես այն ուղարկի Կում են մրցավարին։ Վտանգավոր է արված Վիմեր կատի դժվար է շատ ավելի այսինքն պատկերացրեք մենք այդքան կրկնապատկեր դիտեցինք դժվարացակ պատասխանել իսկ Տուգանային հրապարակ փոխանցում ուր է արվածը արված փակում է Արգիշտի Պետրոսյան արվածի ճանապարհը եւ ձեռքով խաղ եւ վերջ Վերջ բարեկամներ ավարտված է առաջին կեսը 1-0 Նոանը։ Այսինքն գնդակը խաղի մեջ Դեդեչկո վտանգավոր է եւ գոլ։ Եվ գոլ։ Գնդակը երկրորդ անգամ է հայտնվում Վանի դարպասում Հենրի Ավակյանի կոպիտ սխալից հետո անհաշվենկատ դուրս եկավ դարպասից։ Անհաշվենկատ Դեդեչկոյի հիանալի փոխանցումից հետո Ալեշանդրե Օլիվերան դարձավ գոլեղնակ, շատ ուշ դուրս եկավ ու կոպիտ սխալ թույլ տվեց։ Իրոք, Հենրի Ավակյանը այս դրվագում իրավունք չուներ նման սխալ թույլ։ Գրում է Նորիս Նոան, Օլիվերա, Ազարով։ Երկար է մտածում Ազարովը, փոխանցում եւ 11 մետրանոց։ Դրվագում։ Հարված եւ գոլ, 3-0։ 3-0 է դառնում հաշիվը։ Այո, Կիրենկոյի դիպուկ հարվածը, թեպետ գուշակեց հարվածի ուղղությունը Հենրի Ավակյանը, բայց ավելին անել չկարողացավ։ 3-0 սա երևի թե արդեն հաղթանակ է։ Դեպ, եթե առաջ չկա կանոնների խախտում, շատ ճիշտ է։ Փոխանցում Մովսեսյան թողնում է գնդակը թիմակցին Իսայև արված եւ բարձր է արվածում վտանգավոր է Էլի 11 մետրանոց եւ ով է գնդակի մոտ եւս մեկ նորեկ հարված եւ 4-0 4-0 եւս մեկ գոլ 11 մետրանոցից Վլադիմիր Ազարովին պետք է բոլորը շնորհակալություն հայտնեն, այլապես այսօր հետրիկ կարող էր գրանցել, բայց սկզբից զիջեց Ազարովը Պավել Կիրիենկոին, հիմա էլ Վադիմ Պայրելին 4-0 ափսոս, իրոք ափսոս, որովհետև ամենայնիվ չի արտացոլում այն պատկերը, որը արկա էր խաղադաշտում խապեց այստեղ Հենրի այստեղ Տեն երրորդ խաղն է անընդ մեջ ֆուտբոլիստները գոլ խփել չեն կարողանում արված Վիմեր կատի Բրավո շատ ուժեղ էր փոխանցումը բայց միևնույնը Ջասին հասնում է գնդակին Ջասի փոխանցում եւ խաղարկեցին գնդակը Բենիկ Հովանիսյան Ան
Խաղաց Վահագն Այվազյանի հետ, Այվազյանը կհարվածի այստեղից։ Վելիմիր Դոբրիվոյեին։ Գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ, բայց Միխալ Կովալենկոն հերթական անգամ վստահ խաղաց, հարվոց։ Իմերկատի փայլում, փոխանցում Բենի Քովանիսյան։ 19 միավորով։ Եվս մեկ անգամ այս տուրի ծրագրի